Բարեկո սիրելի հեռուստատեսողներ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին։ Այսօր մենք կզրուցենք 17 ընդդիմադիր կուսակցությունների դաշինքի ներկայացուցիչ Ազատություն կուսակցության նախագահ Հրանտ Բագրատյանի հետ։ Բարեկո պարոն Բագրատյան, շնորհակալություն հավերժելու համար։ Պարոն Բագրատյան, տեսեք, դուք երեք Սևանում էիք, և ձեր և 17-ի օրակարգը նույնն է, վարչապետ պետք է դառնա Վազգեն Մանուկյանը, հա, և գիտենք բոլորը ժամանակավոր 1 տարի եւ այլն։ Հիմա տեսեք, դուք փակեցիք տարբեր փողոցներ, տարբեր հրապարակներ, վրաններ խփեցիք, հա, ակցիաներ արեցիք, գործադուլներ կոչ արեցիք, չգիտեմ, հացադուլներ, մի խոսքով ողջ քաղաքական պայքարի գործիքակազմը օգտագործեցիք տարբեր Երևանի տարբեր կենտրոններում, հա, մի քանի հանրահավաքներ, մի քանի փողոցներ փակեցիք, վրաններ եւ այլն։ Եվ բոլորը նույն օրակարգով Վազգեն Մանուկյանը դառնա վարչապետ։ Որևէ մի միջոցառում չդարձավ այսպես զանգվածային շարժում եւ լայն massաները մարդկանց չմիացան ձեզ։ Էլ ինչ լեզվով Հայաստանի քաղաքացիները բացատրեն 17 կուսակցություններին, որ Վազգեն Մանուկյանը վարչապետ օրակարգը իրենց համար ընդունելի չի, որովհետև դուք օպերայի հրապարակը փակեցիք, հետո հանրապետության հրապարակ, հետո Բաղրամյան, հետո Դեմիր, մարդիկ չեկան որևէ դեպքում, դա ինչ է նշանակում, որ իրենք համաձայն չեն ձեր օրակարգի հետ, այլ ոնց մարդիկ բացատրեն, խնդրեմ։ Նայեք Պետրոս, մենք մի քիչ վիճակին ավելի մանրամասն ենք տիրապետում, քան թե դուք ասեցիք։ Նախ մեր օրակարգը երկու հարց էր, հերացնել Նիկոլ Փաշյանին, մենք դա համարում ենք հույժ կարևոր, որովհետև պատերազմը լրիվ ձախողած և տանուլ տված մարդ, հիմա էլ փորձում է մտնել ինչ-որ մեծ երկրաքաղաքական շարժումների մեջ, և ամենուրը մենք տեսնում ենք ձախողումներ, ամենուրը տեսնում ենք խնդիր կամ բռնելու։ Եվ երկրորդը նոր արդեն Վազգեն Մանուկյանի հարցը։ Ես երիտ համաձայն է, որ մեզ չհաջողվեց, առայժմ չի հաջողվել այնքան ժողովուրդ հավաքել, որ ստացվի կրիտիկական մասա։ Եղան մի քանի բաստողումներ, կար պահ, որ դա հնարավոր էր, մենք երևի բաստողեցինք այդ պահը։ Օրինակ ես հիշում եմ, երբ որ մենք երբ սկսեցինք Կայրանից դեպի Ազատության հրապարակ, ես հիմա կդժվանամ դա ասել, դա հավանաբար հունվար ամսին էր, ես կարծում եմ, որ մենք ունեինք 80-100,000 մարդ։ Մենք բաստողացինք։ Ես պետք է ձեզ խոստովանեմ, այստեղ կարող եմ փակագծեր մի քիչ բացել, ես ազնապես զրույցներ ունեցել եմ Վազգեն Մանուկյանի հետ այդ խնդրի շուրջը։ Ընդհանուր առմամբ, իմ կարծիքով Վազգենը շատ լավ է տանում այս ամենը, լարվածության մեջ պահելով եւ այլն եւ այլն։ Մենք ունենք տարբեր գնահատականներ, ինչու են մարդիկ զգուշանում միանալ կամ ինչու շատ ավելի շատ չեն գավակվում։ Առաջինը, մենք մինչև վերջ միասնական չենք 17-ը։ 17-ում որոշ կուսակցություններ երբեմն ջանքեր չեն դնում կամ հանկարծ կարող են օրակարգից շեղվել, համարելով օրինակ ժամկետի շուտ ընտրություններից խոսել եւ այլն, որը պետք չէր անել։ Եվ հիմա էլ եմ համոզված, դրանք անդառնանք, պարոն Բագրատյան, հիմա երկրորդը մի էական բան, օրինակ Գյումրիում մենք մեր կուսակցությունը արեց հարցում։ Պետրոս, ինչքան ես եմ հասկանում այդ հարցման արդյունքից, ծայրահեղ բացասական վերաբերմունք դեպի իշխանությունը, դեպի այն պատերազմը, որ վարվել է, և ծայրահեղ վախ, որ կարող է այն կրկնվել ու նոր զոհեր լինեն։ Ես երբեք չէի տեսել մեր ժողովրդին այդքան զգուշ։ Իրանց, իմ կարծիքով, օրինակ, եթե Վազգենը հարցրել է ինձ, և եթե նորից հարցնի այնուամենայնիվ ինչ է պրոբլեմը, ժողովուրդը ինքը արթնանալու է, արթնանում է, ինքը պետք է ամրապնդվի։ Դու իրան պետք է ուղի ցույց տաս, որ այնուամենայնիվ դու կփոխես Փաշինյանին, կերաստենք իշխանությունից, բայց նոր պատերազմ չի լինի։ Դուք չեք կարող պատկերացնել, ասենք, պատերազմի հետևանքները։ Ես էլ չէի պատկերացնում, այն հիմա, որ լինի 17-ի հետ, լինի առանձին մեր ազատության կուսակցության գործերով շրջում եմ հանրապետությունով, դե ես ինքս պատերազմ եղել եմ, հասկանում եք, ես տեսել եմ, բայց տեղերում ես երբեք չէի պատկերացնում, ասենք, Վանաձորից գնում եմ Գյումրի, գյուղերի միջով անցնում ես գյուղական գերեզմանոցների ծայրին,
դրոշակները խփած այդ հետասար շիրիմներն են միտեղ մենք ժողովուրդը մտածում է որ Վազգեն Մանուկյանը գա պատերազմ կլինի ժողովուրդը այդպես չի մտածում ժողովուրդը դուք պատտրում եք ինչի՞ դες չհաջողվեց չէ հիմա ժողովուրդն ասում է հենց ինձ հանգիստ թող այդպիսի բան կա մենք բազմիցս զրուցել ենք սա մասին մյուս կողմից առայժմ մեզ չի հաջողվել ժողովրդին համոզելը որ մենք չենք կարելի գալիս պատերազմ վերսկսելու չնայած 17-ը գտնում է որ վարչապետի շուտապույտ փոփոխելը էական է որովհետև լուրջ շանս կա եւ մեծ հավանականություն որ գոնե Հադրութն Շուշին կարող են վերադարձնել որտեղից է շանսը պատերազմ եք անելու չէ պատերազմ չեն կարելի բա ո՞նց է Շուշին ամենից դեպս տեսեք Ալիևն ասում է օրինակ ես միջանցք եմ բացելու Սյունիքով հրավիրում եմ իսլամական երկրներ նախ ասենք որ արժի որ մեր ոչ թե հարգոս նախարարության մամուլի քարտուղարը ռեակցիա տա գոնե հարգոս նախարարն ասի ո՞նց են Շուշին եւ Հադրութը հետ բերելու ասում հիմա շատ հանգիստ որովհետեւ պետք է աշխատի Մինսկի խումբը պետք է վերականգնվի Արցախի հանրապետության տարածքային ամբողջականությունը ո՞նց շատ հանգիստ որտեղ պահանջելու են այսօր իրանք ես Ալիևն եմ ես թքած ունեմ ձեր խմբի եւ ձեր պահանջների վրա ուրիշ այդ դեպքում Ալիևը վերևից էլ Էրդողանը շատ մեծ թքած ունի շատ լավ այդ դեպքում նրանք նրանք ճանապարհ չեն ստանա ոչ մի ձևի ոչ Սունիկով ոչ Հայաստան ճանապարհը դուք դրա համար չեք ստանում ճանապարհը ստանում եք որովհետև մենք էլ ձեզ ենք տալիս ճանապարհներ պարոն Բագրատյան իրանք ճանապարհները մեզ այսօր մենք հույժ կարևորության որևէ պատճառ չեն կարել ճանապարհը նրանց համար ավելի կարևոր է քան թե մեզ համար հիմա դա գիտեք վիճելի է նայած որտեղով կանցնի այդ ճանապարհը ինչու ենք բերբերելու այդ ճանապարհով ունենք տանելու դեպի Ռուսաստան չէ, ես չեմ կարող բացառել ընդհանրապես չունենք, բայց իրանք մի տասնապատիկ ավելի մեծ պահանջ ունեն ճանապարհների։ Այսինքն մենք պետք է ասենք, եթե դուք ուզում եք, որ դուք սահմանները բացում եք, մենք ձեզ չենք տալիս, մինչև Շուշին հետ չտակ, մոտավորապես ցենց։ Չէ, այդպես չենք դնում մենք։ Մենք այսօր Մինսկի խմբի շրջանակներում դրվում է Շուշին եւ Հադրութը։ Մինսկի խմբի շրջանակներում դրվում է Հադրութի Շուշի հարցը։ Պետրոս, ալիվաս մտածած Միսկի վրա դուք իշխին մեր բանակի բաները կներեք Միսկի խմբի համանախագաններ եկան Բաքու դուք տեսաք այդ Ալիևը ինչ ասացին ասաց ինչի եկեք ես ձեր գործ ունեմ բայց որ եկել եք նստեք հիշում եք Պետր ջան եթե մենք այդպես հարցը դնում ենք Ալիևը թքած ունի նախ այս իշխանությունը պիտի պատասխանի Ալիևին ոչ մի պատասխան չան է Չէ, հատուկ դուք եք բերում, այս իշխանությունը չի ասում բերել։ Տապկվել մնացել է։ Հա, չի, եթե իշխանությունը չի ասում, ուրեմն գիտեք ինչ կա գլուխը պատով է տալիս, այսինքն հատուկ թողում եք իրաց։ Հարկտան, ինքը լղիմի տարածքային ամբողջականությունը։ Դուք ինչպես եք բերում։ Ասում եք շանս կա, ասում եմ ինչպես։ Ասում եք դիմեք Մինսկի խմբին։ Միջազգային քաղաքական պայքարը դրա համար չի ստացվի։ Կանցնի 5 տարի, 10 տարի, 2 տարի, չի ստացվի։ Չէ, դա Արևմտյան Հայաստանը հետ բերելու նման կլինի, էլի, որտենց հետ ենք բերում ինչ գիտեք։ Արևմտյան Հայաստան ո՞նց։ Դե ի՞նչ գիտեմ, որ դե հադրուտն էլ չգիտեք ո՞նց։ Լղիմը չի վերածվի։ Արցախի հանրապետությունը չի վերածվել, չէ, այդտեղ ո՞նց եք ասում։ Եթե պետք է լի պատրաստվել կանենք։ Ինչ, իհարկե։ Ինչով, ինչի հաշվին։ Ինչը, ինչի հաշվին եք անել։ Գիտեք, մի անգամ ես պատրաստ մարել եմ, ոնց որ դա հաղթել եմ։ Ահա։ Մի անգամ եղավ։ Շատ եղել է հաղթել ենք, եղել է պարտվել ենք, հիմա ինչի հաշվին ենք պատրաստ անելու, պարոն Բագրատյան։ Ես վաղը պատրաստ չեմ անելու, մենք հենց հարցադրումն էլ չեն կարևոր, հադրուտը մեզ հետ տվեք։ Դուք ասում եք հետ կտանք, մենք կբերենք, ես էլ ձեզ ասում եմ։ Մենք առաջինը պահանջելու ենք, որ տարածքային ամբողջականությունը վերականգնեք եւ հադրուտի բնակչությանը թողեք գնան դեղապրի։ Ումից եք պահանջելու։ Ալիևից։ Ալիևն ասում է թքած, գնացեք, չենք տալիս։ Հələ թող պահանջեն, գլ պահանջել են, գլ մեր պահանջեք տնենք, ո՞նց ասում, թքած թե չթքած։ Հա կարո՞ղ է տա։ Հետո պարտոյի անեկդոտն է, որ ասում է վերարկուն, ասում է կոճակը գտա, որ ուզեի կարող վերարկունել տար։ Չէ, դու արդեն Ալիև տեղը որոշում ես։ Չէ, այսինքն դու կարծում ես կարողա տա մարդ ես։ Չէ, չեմ կարծում։ Ես կարծում եմ, որ հետևորոշվեք, ինչ է կարծում պարոն Բագրատյան։ Շատ լավ կողմնորոշված եմ։ Կարծում եմ, որ պետք է անդադար պահանջել։ Կարծում եմ, որ պետք է սրել, հարցը պահել եւ կգա օրը, որ կտեսնեք հատրուտը կվերադառնա լղմի կաս Շուշինել։ Շուշինել կարողա, Շուշիի համար ավելի դժվար կլինի, որովհետեւ Շուշիում ուրիշ բան կա, ուրիշ բան կա։ Շուշիում իրանք պնդել են, որ 8000 ադրբեջանցի պետք է հետ գան ապրեն։ Իրանք դա պնդելու են։ Եվ այդտեղ նույն միջազգային հարթակներում դա դժվար է ավելի մերժել, բայց այն որ Շուշին անկախնանից այնտեղ ով կապրի, ինքը որպես իմ խորին համոզմամբ, որպես քաղաք պետք է վերադառնա Արցախի հանրապետության կազմերանում, ես կասկած չեմ։ Ես 2-0-ով կողմ եմ, 10-0-ն է, 10-ով կողմ կլինի։ Մենակ ինչպեսն է հարցը, պարոն Բագրատյան։ Դուք ասում եք պատերազմով։ 30000 հադրութեցի, այսօր դուրսն է։ Ես էլ բոլորը գիտեմ, բայց կա ուժ, հա՞։ 90 միլիոնանոց Թուրքիա, հա, 10 միլիոնանոց Ադրբեջան։ Մոտավորապես 800 միլիարդ դոլարից ավել
գիտեք բյուջեն ինչքան է, ո՞նց ենք հետ բերելու, թեթև հարց կա, մենք 2 միլիոն ենք 2.5 միլիարդ բյուջեով, շատ հանգիստ ենք հետ բերելու, ախ շատ հանգիստ, մենք բլոկ ենք անելու ամենուրեք Ադրբեջանին էլ Թուրքիային էլ, ես ես ուզում եմ ասել, օրինակ ես դեռ մինչև հիմա չեմ լսել, որ Թուրքիան Հադրութի ու Շուշիի համար Թուրքիան ինչ-որ ձայն անի, որովհետև ոչ ոք չի ասել, որ ասում է իրա պրոբլեմը, իմ պրոբլեմն է, դրանից ավել էլ ոնց ձայն հանեն, դու չեք լսել այդ, Էրդողան ասում է իրա պրոբլեմը, Ալիև, իմ պրոբլեմն է, եւ ցույց տվեց, որ այդպես է, Պետրոս, ձեր տրամաբանությամբ եթե շարժվենք, իրանք այսօր ասում են Սյունիքը տվեք, դա տրամաբանություն չի, ասում են իրանք ասում են Սյունիքը մեր պատմական տարածքնա տվեք ձեզ, տանք, այ դա Ալիևը չի, Էրդողանը չի ասում, տարբերությունը մեծ է, մեկ այլի 10 միլիոնը 3 միլիոնից 3 անգամ մեծ է, չէ, բա ոնց, չէ, վերջին այսօր ուրիշ է 103-ը ուրիշ է։ Գրել չեղավ 3 ուրիշ 103-ը։ Է, որտենց է, տենց է, հետա միանան Միջին Ասիան ամբողջը թուրանական երկրները 270 միլիոն, ու ասեն Հայաստան, քեզ հիմա կզղկենք, ու Հայաստանը զղկվի։ Չէ, հարցեր կան։ Ես գիտեմ, որ չէ, բայց դուք ինչ եք առաջարկում, ասում եք բլոկ ենք, որտեղ ենք բլոկ։ Մենք այսօր պահանջ չենք դնում, մենք գոնե պահանջ ենք դնում Հադրութը վերադարձնելու։ Կամ առաջին հերթին, որպես առաջին քայլ, դեպի Հադրութ այնտեղ ապրող հայերի վերադարձան քաղաքը պետք է, հա, բայց չէ, դա չէ, մենք գնանք գրավենք, ես դրա համար եմ, չէ, դու ասում ես եթե չտան, եթե ես ենթադրում եմ, որ չէ, պարոն Բագրատյան, դե հələ սկսենք տենանք էլի, ոչ չէ, երբ որ սկսում ես պետք է հետևդ մի քիչ ամուր լինի եւ ինչ որ բազա ունենա, ասենք իրա տարածքային ամբողջականությունն ասում, չէ, ինչ որ ձևով բանանի խաղաթուղ դարձած լինի, մենք ասում ենք գույցուն ունի Արցախի հանրապետություն, ախպեր, հələս հանրապետությունը միշտ կարկավիճակ է, Հադրութ քես վրցրել 30,000 այսօր մենք փախստական ունենք, գանք ձեր ֆորմատին, տեսեք 17 կուսակցությունների դաշինքը, պարոն Բագրատյան, մի տեսեք, նայեք, չհաջողվել առումով, հա, մի մասը ասում է, որ Փաշինյանի կազմակերպած սկզբից բոլորն էին ասում, ընտրություններին մենք չենք մասնակցելու, դա կործանում է, նա դուք էլ ասում եք արուն կթափվի, չէ, եւ այլն եւ այլն, մեկ էլ ինչ, պարզվում է 17-ի կեսը արդեն մասնակցում են, այն մի մասը, որ ասում ես չեք մասնակցելու, ասում են հələ կտեսնենք, կարող են մասնակցենք էլ, հասկանում ես, որ զրո սկզբունք, վերջուշը դուք մասնակցում եք, թե չեք մասնակցում, պաշտոնապես 17-ը չի մասնակցում, բայց իա բոլոր կուսակցությունները ասում են համարյա մասնակցելու ենք, դա ի՞նչ ասում, բոլորով, բոլորը չէ, հիմնական կուսակցություններ, բոլորը մեկ ազատություն կուսակցությունը չի ասում, դες բան, մեր կուսակցությունը չի ասում, դաշնակցությունը ասում է կտեսնենք, կարող է չմասնակցենք, բայց կարող է մասնակցենք փրկության ծրագրով, դա ի՞նչ նշանակում, մարդիկ չեն հասկանում, հիմա դուք մասնակցում եք, թե չեք մասնակցում, բարգավաճը մասնակցում, 17 ուրի հստակ որոշում, որ առայժմ ինքը պայքարում է մինչև ընտրությունները իշխանությունը վերցնելու համար։ Ես եմ ասում, դուք ինչ վերաբերվում է բարգավաճին, այո, դուք ճիշտ եք, նրանք այդպեսի որոշում են կայացել։ Բայց ոչ մեն բարգավաճ։ Միայն կարող եմ ցավել դրա համար։ Ուրիշով։ Էլ չգիտեք ուսակցություն 17-ից, որը պատրաստ ասել է, որ ընտրություններին կմասնակցի։ Ես կարծեմ մեկ էլ նախքին ԱԱՑ պետի, հա, դուք նկատի ունեք հայրենիքը։ Այո։ Էլի ճիշտ չի։ Դե ի՞նչ չեմ ճիշտ, ես մարկաս տեսակետից եմ ասում, մարդիկ չեն հասկանում, հիմա դուք որոշում, ոնց են իրանք ասել, սպասեք, բարգավաճը կամ հայրենիքը, ես դուք անգիր չեմ տիրապետում, ինչ են ասել, բայց նրանք ասում են, այո, եթե ստացվի, եթե ստիված լինենք ընտրություններին կմասնակցենք, չգիտեմ ինչ, եւ հայրենիքը, եւ բարգավաճը, 17-ից դուրս չեն եկել, բայց են մեր այդ նիստերի, եւ ասում են, որոշում ունի, որ եթե Փաշինյանը անում է, իրանք չեն մասնակցում, ճիշտ է, 17-ը այդպեսի որոշում չունի, 17-ը որոշում ունի, որ ինքը Փաշինյանին աշխատանքից կհեռացնի մինչև ընտրությունները, բայց գնում են ընտրությունների, սպասի հանրապետական ասում, բայց նույն բարգավաճն է, Փաշինյանը չպետք է անի, բայց որ անի, մենք քաղաքական խրամատը չենք լքի, նույն բարգավաճն ու հայրենիքը կարծեմ նաև ասել են, որ իրենց ասածը, որ ընտրություններին կմասնակցենք, վերաբերում է այն ընտրություններին, որոնք տեղի կունենան Փաշինյանի հեռանալուց, դե պարզա Փաշինյանի հրաժարականից, ոչ թե հրաժարականից, դրանք տարբեր բաներ են, նա կա հրաժարական տա եւ որպես պաշտոնավարի, որպես պաշտոնակատար, բոլորս բան չկա, համանդրությամբ այդպեսի բան չկա, այդպեսի հեքիաթ չկա, հերիքա խախտեք համանդրությունը, գործող համանդրությամբ չի կարող հրաժարական տալ եւ մնա պաշտոնակատար, դա բացառվում է իրավաբանորեն, հստակ գրված է, ի՞նչ է գրված, այն ինչ որ գրված է, երեք եք նայել իրավաբանների հետ այդ հարցը, այդպեսի բան էս պարագայում չէ, դա առաջ չէ, հրաժարականի տարի մնում էին պաշտոնական, բայց այս ժամանակ որ ասում են հրաժարական տամ ընտրությունները, ինչի՞ կռիվանում, ասում չէ, այն ժամանակ չէի կարծածը համադրությունը, չէ, բայց որովհետև ինքնասմա դրանից հետո մնում եմ ես պաշտոնակատար, եթե չի կարա մնա, ո՞նց կմնա, դե ո՞նց է մնում, այ քեզ բան,
300 կետ մեկ հոդվածով սահմանական դատարանն ասում է, թեմա չկա, ինքը շարունակում է դատը։ Բայց փակես դատը չշարունակվում, իրապես չեք նայում։ Հիմա ոնց, բա ոնց ասում է, նա ինքը պետք է ներ ասել, ես դատը փակում եմ, եթե հարցերն ու թող ուրիշ դատ սկսի, ընդհանրապես զրոյից սկսի։ Հաջորդը, Օնի Գասպարյանի դատանը վերականգնումա, որովհետև գույցունի բաց այդ կազմու սահմանության եւ զինված ուժերի մասին օրենքների միջև ինքը ասում, այնքան խախտում ենք տեսել, այսպիսի խախտումներ կամ գնում են դատարանները շրջափակում են, այսպիսի բաներ մենք չենք տեսել։ Հակաօրինական, հակասահմանադրական քայլեր։ Պարոն Բագրատյան, դուք մի հատ կոնգլոմերատի մաս եք կազմում ձեր կուսակցությունը, որը ակնհայտ ասում են եկեք սահմանադրական կարգը տապալեք, հիմա դուք բողոքում եք ինչ-որ ծախս։ Ո՞վ ասում սահմանադրական տապալ։ Վազգեն Մանուկյան, ձեր երիազանքների վարչապետը։ Սահմանադրական կարգը տապալելու Դուք չգիտեք։ Սահմանադրական կարգը տապալելը Փաշյանը, եւ որ առանց իրավունքում Փաշյանը վատն է, դուք ուզում եք, դուք հիմա բողոքում եք, չէ՞ որ Փաշյանը ինչ խախտում արել։ Դուք մարդիկ եք, որոնք ի՞նչն եմ խառնում։ Չես սпасում։ Ասում եք պետքա գեներալները հեղաշրջում անեն, խնդրեմ։ Խնդրեմ։ Նոյեմբերին ի՞նչ թուղթ աստորագրել, ո՞վ աստորագրել թուղթը, ի՞նչ իրավունքով։ Արցախի հանրապետության փոխարեն ո՞վ աստորագրել։ Այդ թուղթը գնացել է ռատիֆիկացիա պարլամենտ, նոյեմբերինի պայմանագրի չի։ Ինչ որ է։ Հայտարարություն, հայտարարությունը որ պայմանագրել բետարա։ Բա որ տենց այն չի ասում, որ գանք չենք փոխի, ասեք կգանք հերը կանեցենք փոխենք։ Բա այդ եմ ասում։ Դուք ասում եք կգանք չենք փոխի։ Դուք հարցեցիք, ասում եմ հադրուս շուշի ով ասեց։ Այդպես բանով ասում եք կգանք չենք։ Ես դες բանով եք հետ վրզում եմ զրույցը, դες բան ասել եք։ Ես այսօր հենց այդ մասին չենք խոսացել։ Այն մենք այո հարց եմ դնելու, որ ստեղ հադրուտի շուշի հարց կա։ Այո, բայց հայտարարությունը փոխելու եք։ Իդեպ հայտարարություն, դա դանշանքում է փոփոխություն, հադրուտի շուի արծը շատ պատահական է։ Չէ, դա մերժեր ինչ է կանել, դուրս է գալու այդ հայտարարությունից։ Ախ, եթե ի՞վ չէ։ Եթե ի՞վ է։ Դա եթե ոնց է, եթե մորակուրես տղած ոչ կերս կնա, հետո։ Եթե ոչի։ Պարոն Բագրատյան, դուք Սևանում մարդկանց ասում եք, որ բոյկոտեք ընտրությունները, ճիշտ է։ Ես ճիշտ եմ հիշում։ Այո, մենք հիմա եթե ես լինեի այնտեղ շարքային Սևանցի, դες կասեի հարգելի պարոն Բագրատյան, դուք եկել եք մեզ ասում եք բոյկոտեք, եթե ձեր 17 կուսակցությունները չմասնակցեն ընտրություններին, ընտրությունը ինքնաբերաբար կբոյկոտվի, եթե ընդդիմությունը չգնա։ Ով ասաց։ Ես։ Ինչու՞։ Դա Փաշինյանները ասում, որ եթե դուք չգաք, մենք մենակով ընտրություն չենք անում։ Մենք Փաշինյանի ընդդեմս որևէ խոսք չենք հավատում։ Դուք ինքներդ ձեր 17-ը մասնակցում ընտրություններին, եկել եք ինձ քաղաքացուն ասում եք բոյկոտե այդ ընտրությունը, մի մասնակցեք։ Մենք դեք ընտրություններ չենք խոսում։ Մենք չենք ասել կմասնակցենք, չեմ ասել։ Ես կոնկրետ չեմ խոսում։ Դուք լեգիտիմացնում եք այդ ընտրությունները։ Եվ մարդ գնում եք մարդկանց ասում եք մի մասնակցեք։ Կներեք, դա ի՞նչ է նշանակում։ Ո՞նց եմ լեգիտիմացնում։ Ասեմ, բարգավաճ եմ, մասնակցում է հայրենիքը, մասնակցում է քոչարանը, երկու կուսակցություն, հլը չգիտենք որ, մասնակցում է դաշնակցությունը, ասում է կարող է, հանրապետականն ասում է խրամատը չեմ լքի, այդ մասնակցելը փոզով փոճով է լինում։ Չի եղավ, չի։ Լեգիտիմացնում։ Դուք հիմա նորից շուր եք գալի բարգավաճ ու հայրենիք եք հիշեցի։ Չէ, ես դաշնակցությունն եմ հիշեցի, որ ասում եք մասնակցելը 17-ի մեջ չէ։ Չէ, բայց սատարում է։ Ինչ։ Սատարում է։ Չէ, ախր սատարել ինչ կա, դուք հիմա 17-ին եք հարցրել, թե մեր սատարողն է։ Մեր սատարող այն ժողովուրդը, որ հավաքվում է 30, 20, 40,000, նրանց կեսը գտնում է օրինակ կամ 40% առավելը գտնում է պետական ընտրության մասնակցել։ Հիմա դրանք սատարողներ չեն խոսում։ Դու խոսեցիք բարգավաճից, հայրենիքից, հանրապետականից եւ դաշնակցությունից։ Հանրապետականն ասում ամասնակցում են։ Ասում խրամատը չեմ լքի, ես ի՞նչ գիտեմ դա ի՞նչ, դա չի ասում, չէ, ասում խրամատը չեմ լքի։ Չէ, դա չեղավ։ Դե ես էլ եմ այդ ասում։ Հիմա խրամատը չեմ լքի, ո՞ր խրամատը, ինքը կարող է միտիկների քաղաքական։ Չէ, ընդրուստեի ժամանակ քաղաքական խրամատ չլքել է, ես չգիտեմ դու բացեք։ Պետրոս, հարցը տալիս եք 17-ից, հարցը տալիս եք ազատությունից պատասխան։ Դուք ընդդեմ ասում եք, չեմ բացառում, որ կմասնակցենք։ Դա ի՞նչ է։ Մասնակցության վերաբերյալ դաշնակցության հայտարարություն ես չեմ լսել։ Չեք լսել։ Ես չեմ լսել։ Չեմ բացառում, դուք ասում եք ով ասել, երբ ասել, չեմ բացառում։ Ասում եք կմասնակցենք, բայց եթե մասնակցենք հայերենի փրկության ծրագրով։ Բայց ճիշտը չմասնակցելնա, բայց եթե մասնակ, դա հիմա դու հիմա ճիշտ, ինչքանով է ճիշտ, մենք նստենք տեսեք, դուք ասում եք այս բառը, չեմ կարող անգին իշել։ Հիմա ճիշտ կլինի, որ Իշխան Սավաթելյանը հրավիրեք իր հետը։ Շատ լավ, եւս մի շատ կարևոր հարց, պարոն Բագրատյան, հիմա չգիտեմ ինչու է դիսկուրսը առաջացել Թուրքիայի հետ սահմանները բացելու, չնայած այնց հարց ոնց որ թե չկա օրակարգում անկեղծ, այնշի որ Թուրքիերը եկել են ուզում են բացեն, բայց անդադ խոսում է, դա վնաս է թե օգուտ է այսօր մեզ, որովհետև շատ են խոսում, որ տնտեսական առումով էքսպանսիա կլինի եւ մենք կկործանվենք որպես տնտեսագետ, խնդրեմ։ Գիտեք ինչ կա, ես մի խոսք ունեմ, սա ուղղված է իշխանություններին, հատկապես վերջերս ազգային ժողովի խոսնակը անպատրաստ ավելի կոպի չարտայտվեմ, որտեվ կնոջ մասին է խոսքը, հայտարարությունները։ Իսկ ապրիլի 7-ն է։ Ապրիլի 7-ն է։ Իդեպ, շնորհավորում եմ բոլոր կանանց տոնը։
այդ թվում եւ այդ կնոջ վերջնաշոմ մեր մեր կանացից ապրիլի 7-ն էլ մեր մոգունաց տունն է գիտեք այդ տունը այն ժամանակ որ երեխով մենք մտածում ենք որ ճիշտ կլինի մարդու ու թփոխենք ապրիլի 7 ստացվեց 2 տուն ստացվեց 2 տուն հիմա գուցե ճիշտը դա է հիմա հայ թուրքականի մասին հիմա հայ թուրքականի մասին հիմա որ ասում ենք բացենք երազենք եւ այլն իմ խոսքը սա էր որ կտեսնենք որ թուրքերի հետ բարեկամություն անելն ավելի դժվար է քան թշնամություն անելը խոսքը թուրքիայի մասին է մենք չենք խոսում ադրբեջանի մասին որևէ գաղտնիք չկա որ վերջի երկու տասնամյակներին հայաստանը ուզել է այդ ճանապարհը բացվի որովհետև հայ թուրքական հարաբերությունների վրա լավ տականում է ադրբեջանը մեր առաքրական շրջանառությունը թուրքիայի հետ ուղղակիորեն կազմում է 300 միլիոն դոլար հիմնականում մենք թուրքիայից ներմուծում ենք շինանյութի տարատեսակ շինանյութեր թուրքական ուրիշ ապրանքներ էլ կան երբեմն դասնում ու դամթեր կլինում եւ այլն ասենք կարող ենք ներմուծել նաեւ թուրքական պոմիդոր որտեղ ոբանկ ասում են արգելել դա դա իհարկե դա հիմարություն են ասում որովհետեւ թուրքական պոմիդորը Երևանում ավելի շատ ավելի էժան է քան թե Ստամբուլում որովհետեւ էքսպորտի վրա Թուրքիան տարեկան բյուջեից տալիս է մինչև 25 միլիարդ դոլար դատացա այսինքն թուրքական պոմիդորը կամ միրգը Հայաստանում կարելի ավելի ուտել է ուտելով այդ միրգը մենք ինչ որ իրենց դոտացիայի մի մասնիկ ստանում ենք բայց միշտ ասվել է հետևյալը որ Թուրքիայի հետ ճանապարհները պետք է բացել, երբ որ մենք ուժեղ ենք, մտածված, կազմակերպված։ Նախ եւ առաջ, դեռ ծովը չհասած, եկեք չբոբիկանանք, Թուրքիան չի ասել ճանապարհները բացելու մասին։ Բայց քննարկում չգիտես ինչի կա։ Դե չգիտեմ, հիմա ախր քննարկում այդ իշխանությունն է բանարը, եթե այդ մասին խոսում է ազգային ժողովի փոխոսնակը։ Հիմա ես անուններ կարող եմ ուռանալ, մի 5-6 հոգի։ Ես ասեմ, իմ մոտ խոսեց անվտանգության խորհրդի քարտուղարը, նա ընդհանրապես ասաց, որ պետք է վերաբերմունքը փոխել։ Չասես լավացնել, ասես փոխել։ Եվ նույնը ես անվտանգության խորհրդին Արմեն Գրիգորյանի մասին խոսքը։ Ես եթե իրավունք ունենար, եթե նա ինձ իմ կարծիքը հարցներ, թե ինչ եք մտածում նման արտահայտության մասին, ես կասեի ավելի զգույշ արտահայտվի։ Ոչ թե վերաբերմունքը փոխել, չգիտեմ, պետք է նայել կամ մենք մի խոսքով վերջի 2.5 տասնամյակը մտածել ենք, որ Թուրքիայի հետ պատրաստ ենք բացելու սահմաններ առանց պայմանների։ Նախապայմանների։ Դա ասել է Հանրապետության, ես հիշում եմ մի քանի անգամ ասել Հանրապետության երրորդ նախագահ, հասկանում ես։ Այդ մասին ասել է, ես մնում եմ այդ կարծիքին, որ այո, Թուրքիայի հետ պետք է բացել սահմանները։ Այսինքն տնտեսության համար մեր կորցանալով չի լինի դա։ Հիմա շարունակություն լսեք։ Երբ որ մենք ընդունում էինք 1991 թվականին ձեր խոնարհ ծառայի գրած հողային օրենսգիրքը, հետո 2002 թվականին նոր ընդունվեց, մինչև հիմա մենք արտասահմանցիներին թույլ չենք տվել հող գրեն հասկանում եք շարունակությունն այն է այդ բանի որ բացելուց հետո մենք ուշու պիտի հետևենք ինչպես է գնում գործը օրինակ բերեմ մի օրինակ միայն ես կարծում եմ Սյունիքում մենք պիտի արտակարգ բան տնտեսական դրություն հայտարարենք եւ շատ հետևենք ազատ թույլ չտանք ինչպես օրինակ Հայաստանը այլ հատվածներում գրանցվում են համատեղ ձեռնարկություններ կամ ձեռնարկությունը եւ այլն։ Սյունիքում մենք դա պետք է արգելենք միայն պետության կամ կառավարության հատուկ ուրիշ մոդելով։ Պարոն Բագրատյան, ստեղ սկզբունքն է կա որ այսինքն եթե պետությունը adekvat քայլեր անի, մենք չենք կորցանի կօգտվենք։ Ես կարծում եմ որ այո, որ իսկ եթե չկան այդպես adekvat։ Դե պարզան, դե արդեն ուրեմն վերջ մենք կուլենք գնալու Թուրքիային, բայց Թուրքիային վաղ թե ուշ մենք դա դպարտված ենք շփվելու։ Հասկանում եք։ Եվ մենք ուզեցել ենք այս շփում։ Օրինակ, ես երբեք թույլ չէի տա, որ հացը բերեն Թուրքիայով։ Ես երբեք չէի գնա նայեմ, որ գազամուղը գա Ադրբեջանով։ Բայց շինանյութ խնդրեմ, սննդամթերք այլ խնդրեմ, բացի հացից խնդրեմ։ Տրանզիտները կամ ես վերջապես մի մարդա ձեր առաջնացած, որ B-58 կարիդորն է բացել։ Շնորհակալություն։ 96 թվականի հունիսին մենք հիմա Թուրքիայի վրայով թռնում ենք Վիեննա, Փարիզ։ Ես եմ ծածել։ Մեսուտ Իլմազի հետ միասին։ Օթային ճանապարհը։ Մենք էլ թույլ ենք տալի թուրքերը մեր վրա թռում են Ադրբեջան։ Արդեն 25 տարի է թռնում են։ Շնորհակալություն։ Այսինքն համագործակցություն կա օթում։ Օթում 25 տարի է կա, իհարկե, բացվել է, չէ՞։ Մեր հյուրը Հրանտ Բագրատյանն էր, մենք կհետևենք ցտեսություն։